Բարև ձեզ, սիրելիներս, այս վիդեոն ես նկարում եմ բոլորիդ համար, բայց կոմենտների մասը բացառությամբ բաց է լինելու մենակ բաժանորդագրվածների համար, եւ այն մարդիկ, ովքեր որ բաժանորդագրվում են իմ ալիքին, իրանք կկարողանան այս վիդեոյի տակ կոմենտներ թողել։ Ուրեմն այս վիդեոն պատրաստում եմ հետևյալ նպատակով, քանի որ մի քանի օրը արդեն մենք այս Blood Wars թիմը ստեղծել ենք ու փորձում ենք 20 հոգի թիմակիցներ հավաքել, ես տարբեր կողմից տարբեր քանակի request-ներ եմ ստանում, հայցեր եմ ստանում, որպեսզի միանան։ Ինչպես տեսնում եք, հեսա ստեղ էլի այս մոմենտին երկու հատ կա, որ ուզում են միանան, եւ ես իրանց ստուգել եմ, իրանք միանում են, բայց հետեւյալ բանը պետք է անենք։ Հիմա շատ հնարավոր է, որ որոշ միացածներից մի քանիսը դուրս գան խաղից, կամ իրանց խաղից հեռացնենք, եթե իրանք բաժանորդագրված չեն։ Խնդրում եմ, մի բաժանորդագրվեք, հետո եթե չեք խաղալու, չխաղաք։ Եթե խաղալու եք, խնդրում եմ, բաժանորդագրվածներից այն մարդիկ ուղարկեք ձեր հայցերը, ովքեր իրոք խաղալու են, ովքեր ակտիվ են այս խաղի մեջ, ովքեր ուզում են մեր թիմը հաջողությունների հասնի։ Այս վիդեոն ես հատուկ օգտագործելու եմ իմ մյուս վիդեոների տակ։ Հələ չգիտեմ ոնց կլինի, բայց ինչ որ միտեղ վիդեոյի մեջ ծանուցում է լինելու, կամ կոմենտների section-ում, կամ վիդեոյի մեջ ինչ որ լինք կլինի, որտեղ այս վիդեոյի լինքն է լինելու։ Ու այն մարդիկ, ովքեր ուզում են իրենց այս gamer tag-ը, այսինքն username-ը, իրանց level-ը եւ հաղթանակի տոկոսանության թիվը գրեն, խնդրում եմ, կոնկրետ այս վիդեոյի տակ գրեք, որ ես իմանամ այս մարդիկ բաժանորդագրված մարդիկ են, որովհետեւ բաժանորդագրվածներից մեծամասնությունը պրիվատնի ֆունկցիաներով են բաժանորդագրված, իմ մոտ չի երևում ովքեր են բաժանորդագրված։ Իմ մոտ շատ քչերի անուններն են երևում, դրա համար ես չեմ կարող բոլոր այդ ծանուցում ուղարկողներին հերթով ստուգեմ ու հաստատ իմանամ իրանք բաժանորդագրված են, թե չէ։ Խնդրում եմ, այն մարդիկ, ովքեր բաժանորդագրված չեն, չնեղանան, որովհետև եթե դուք հասկանում եք ինչ ճիշտ, բնականաբար բաժանորդագրվածները պետք է ինչ-որ առավելություն ունենան, դրա համար է բաժանորդագրվածների համար է թիմը։ Եթե թիմի խաղը, թիմի հետ կապված հաջողություններ եղավ, մարդիկ սիրեն էլի ուզենան, ու այս խաղը հնարավորություն տա, ես չգիտեմ, ասել եմ թե չէ էլի, կփորձեմ ուրիշ թիմ էլ սարքեմ, ուրիշ բաժանորդագրվածների, ուրիշ թիմեր հավաքեմ, կարճ ասած։ Սա նաև վերաբերում է ընկերական խաղերին։ Հետագայում, եթե ընկերական խաղեր ուզենանք անենք, օրինակ լայվ խաղեր, հա, այդ ժամանակ էլի խնդրում եմ, բաժանորդագրվածները մենակ պետք է գան ու ես չգիտեմ, էլի երևի ինչ որ վիդեո կունենամ, որի տակ մարդիկ կգրեն իրենց ժամերը կամ կպայմանավորվենք, թե ոնց են միանալու, ու իրանց ըստ դրա իրանց կընդունենք, կմիացնենք խաղին ու իրար հետ կխաղանք, կմտնենք լայվ։ Այն մարդիկ, ովքեր բաժանորդագրված չեն ու չգիտես ինչի ջղայնանում են այս արարքիս համար, խնդրում եմ, մի ջղայնացեք, որովհետև շատ հեշտ է, ընդամենը բաժանորդագրվում եք, որովհետև մի պուճուր բան է, փոքրիկ օգնություն է իմ ալիքին ձեր բաժանորդագրվելը, որը ձեր համար անվճար է։ Ձեզ ինձ բան չի գնում, իսկ այդ արարքով ոնց որ ես այն մարդիկ, ովքեր ավելի շատ են ուզում իմ ալիքին օգնեն, ես էլ իրանց առավելություն եմ տալիս, այսպես ասած, իմ հետ թեմային խաղերին կամ լայվ խաղերում մասնակցելուն։ Այդքան բան։ Չեմ ուզում շատ երկարացնել, ինձ թվում է բոլոր նորմալ մարդիկ հասկանում են, թե ինչի մասն է խոսքը։ Խնդրում եմ, հենց այս վիդեոյի տակ ձեր կոմենտները կգրեք, ինչպես ասացի, այս հղումները կամ այս վիդեոյի լինքը ինչ որ միտեղ իմ վիդեոների տակ բացատրություններում, description-ներում կթողեմ թեկուզ, որ կարողանաք սրա վրա սեղմեք, գաք ու ձեր կոմենտները թողեք։ Ըստ ստեղի թողած կոմենտների ես իմ թիմը կկազմեմ։ Խնդրում եմ բոլորիդ, հետևեք այս քայլերին, որպեսզի հետո թիմս որ լրանա, չգաք ասեք, վայ, ես ուզում էի, ինչ չմիացրեցիք։ Խնդրում եմ, ես չեմ ուզում ջոգողություն դնեմ, հերթականությամբ մարդկանց իմ բաժանորդագրվածներին ավելացնելու եմ, մենակ իրանցից պահանջում է, որ իրանք ճիշտ ձևով իրանց անունը խաղի, իրանց level-ը ու տոկոսային հարաբերությունը դնեն ու այդքան բան ասեն՝ ուզում եմ միանամ։ Հենց այդ եղավ արդեն, ու անպայման պետքա հայցը ներկայացնեք, այսինքն պետքա իմ Blood Wars թիմը գտնեք ու ուղարկեք, որ ուզում եք միանալ այս թիմին։ Հենց ես արդեն տեսնեմ ստեղ ձեր հայցը ու տեսնեմ, որ կոմենտ եք գրել, միանգամից ավտոմատ միանում եք թիմին։ Եղավ։ Դե լավ։ Ճիշտ է, մի քիչ շատ խոսեցի, բայց էսի կարճ վիդեո էր զուտ այս թեմայով, որպեսզի արդեն իմանաք ինչա կատարվում։ Լավ մնացեք, հաջողություն, կհանդիպենք ապագա խաղերում։